Ցեղասպանությունները մարդկության դեմ ուղղված հանցագործություններ են, որոնց դաջած ցավը ժամանակի հետ խամրելու փոխարեն նոր ուժ է ստանում։ Անցնի 100 թե 200 տարի, մենք շարունակելու ենք հարգանքի տուրք մատուցել մեր զոհերին և լինել պահանջատեր, գարունը, ձունը արել։ Մենք աշխարհին բազմիցս ցույց ենք տվել, որ հայը գիտի վերածնվել, ցավը ուժ դարձնել, վիշտը վահան, կորուստը սուր։ Ժամանակն է թոթափելու դժվարության բեռը և կերտելու հզոր ու զարգացած երկիր։ Զարթնենք ցավի թմբիրից, կերտենք անուն մեր հայրենիքի և ստեղծենք ու արարենք մեր երազանքների երկիրը։ Ուժանասկյար զորք է ժողել, եկել մշոտ դաշն է պատել, Սուրթան կուզե ջնջել մզի, զարդի լաո մռնիմ կզի, Սուրթան կուզե ջնջել մզի, զարդի լաո մռնիմ կզի, խեղջ մշեցին մեռավ լալով, օտար երկրներ մանգարով։ Սիրով ու համերաշխությամբ ապրենք մեր գարունները, մեր ապրիլները նշանավորենք հաղթանակներով, որ ցավին ու ափսոսանքին տեղ ու ժամանակ չմնա։ Թուրքի հարկը տալով, զարդիր լաո մռնիմ կզի, մեռավ թուրքի հարկը տալով, զարդիր լաո մռնիմ կզի։